Ականատես դիտորդական առաքելության ներկայացուցիչները նախ ներկայացրին, թե ինչ նպատակով էին իրականացվում իրենց դիտարկումները։ Ամենամեծ ինչ այսօր այստեղ կներկայացվի, մինիմում 3 աղբյուրներից ճշգրտված տեղեկատվությունը։ Նաև նշեմ, որ ականատեսը գործում է բացարձակ անկախ, կապված չէ որևէ կուսակցության, քաղաքական ուժի կամ դաշինքի հետ, և դիտորդական չեզոքությունը մեզ համար առաջնահերթություն է։ Հիմնական նպատակն էլ ընտրությունների թափանցիկ ազատ արդար պայմաններում անցկացումն է և հանրության վստահությունը ընտրությունների ընտրական ինստիտուտների հանդեպ ամրապնդելը։ Ընտրությունների կազմակերպման գործընթացից խոսեց ծրագրի ղեկավարը Ալեքսեյ Պետրոսյանն, անդրադարձավ ընտրությունների հետ կապ չունեցող, սակայն քարոշչության վրա աննուղակի կերպով ազդեցություն ունեցող գործիքներին։ Այս դեպքում մենք բոլորս տեղյակ ենք, որ կենտրոնական տրական հանձնաժողովը նիստի միջոցով Ռոբերտ Քոչարյանի «Կյանք և ազատություն» գրքի պատկերով և Տիգրան Արզականցյան բարեգործական հիմնադրամի վահանակները ճանաչեց որպես քարոշչության հետ ասոցացվող։ Քարոզարշավի ընթացքում նաև վարչական ռեսուրսներ են օգտագործվել, այն էլ ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչների կողմից։ Այս թեմային անդրադարձավ ականատես դիտորդական առաքելության համակարգող Մարիամ Հովեյանը և նշեց, որ բոլոր նշված դեպքերն առկա են փաստերով, որոնք հրապարակվելու են։ Հունիսի 7-ին Աբովյան քաղաքի համայնքապետարանի կոմունալ վարչության աշխատակիցներին պարտադրել են մասնակցել Բարգավաճ Հայաստան կուսակցության քարոշչական միջոցառմանը։ Հունիսի 7-ին Քաջարան քաղաքի համայնքի ղեկավարը Մանվել Փարամազյանը աշխատանքային ժամին մասնակցել ելույթ է ունեցել Հայաստան Դաշինքի քարոզարշավի ընթացքում։ Այս ամենի հետ կապված կան փաստեր, կան հղումներ, որոնք նաև տեղեկանքում առկա են լինելու։ Այլ դեպքեր, նորից Քաջարանում Հայաստան Դաշինքի հանրահավաքին ստիպողաբար մասնակցել են մանկապարտեզի, արվեստի դպրոցի, համայնքապետարանի և Զանգերեզուրի փանձամոլիբդենային կոմբինատի աշխատակիցները։ Հովեյանը նաև հավելում է, ստիպողաբար այս կամ այն կազմակերպության աշխատակցին իրենց հավաքներին տանելու ֆոնին առկա են տարբեր գործիքներ, սպառնում են աշխատանքից ազատել, մեկ այլ դեպքում էլ իշխանության գալու պարագայում պաշտոն են խոստանում։ Դեբետ մասնաճյուղը Հայաստանի էլեկտրական ցանցերի Ստեփանավանի տեղամասում տնօրենը աշխատակիցներին ստիպում է ձայներ հավաքել Հայաստան Դաշինքի օգտին և միաժամանակ սպառնում աշխատանքից ազատել նրանց, ովքեր չեն հավաքի կամ արգելում են մասնակցել այլ կուսակցության հանրահավաքների նմանատիպ դեպք եղել է Տաշիրի տեղամասում նորից հեցի, Գազպրոմ Արմենիայի Ստեփանավանի և Տաշիրի տարածքային տեղամասերի ղեկավարները աշխատակիցներին ստիպել են մասնակցել հանրահավաքին և նորից արգելել են մասնակցել ստիպել են Հայաստան Դաշինքի հանրահավաքին մասնակցել, արգելել են մասնակցել քաղաքացիական պայմանագիր։ Խոսելով ընտրակաշարքների մասին, բանախոսներն ասում են, կան հաստատված մի քանի հայտնի դեպք, որոնց արդեն ծանոթ ենք, սակայն առկա են նաև դեպքեր, որոնք դեռ խոսակցությունների մակարդակում են, բայց դիտորդներն այս ուղղությամբ աշխատանք են տանում և սպասում են իրավապահների արձագանքին։ Արմեն Աբրահամ, Ազատ Լուրեր։